Ողջույն քեզ, Հայր մեր, որ երկինք ես և երկրի վրա, ողջույն քեզ, Աստված արարիչ, որ ստեղծեցիր Արարատի սուրբ գագաթները, ողջույն քեզ, Տեր Հիսուս Քրիստոս, որ խաչվեցիր մեր մեղքերի համար, ողջույն քեզ, Սուրբ Հոգի, որ լուսավորում ես մեր սրտերը գարնանային ծիծեռնակի պես։ Տեր, ես գալիս եմ քո առաջ, խոնարհ սրտով և հոգով լի երախտագիտությամբ։ Շնորհակալ եմ քեզանից այսօրվա համար, որ արթնացրիր ինձ կյանքի լույսի տակ։ Շնորհակալ եմ իմ ընտանիքի համար, որոնք իմ կողքին են, ուրախության և տխրության մեջ։ Շնորհակալ եմ հայրենի հողի համար, Արարատյան դաշտի, Սևանի ալիքների, Վանա լճի խորքերի համար։ Շնորհակալ եմ մեր նախնյաց արյունով ոռոգված այս երկրի համար, որ դու պահպանեցիր դարերով։ Տեր, ներիր իմ մեղքերը, հայտնի և անհայտ, խոսքով և գործով, մտքով և սրտով։ Ներիր, երբ մոռացել եմ քեզ, աշխարհիկ հոգսերի մեջ, ներիր, երբ չեմ սիրել մերձավորիս, ինչպես ինքս ինձ։ Ներիր, երբ վախեցել եմ խոստովանել իմ հավատքը։ Ներիր մեր ժողովրդի մեղքերը, անցյալի և ներկայի, որոնք հեռացրել են մեզ քո ճանապարհից։ Տեր, օրհնիր իմ ընտանիքը, հայրիկիս, մայրիկիս, եղբայրներիս, քույրերիս, երեխաներիս, պահպանիր նրանց չարից, հիվանդությունից, վտանգից և տխրությունից։ Տուր նրանց առողջություն, ուժ և հավատքի լույս, օրհնիր մեր տունը, որ լինի խաղաղության և սիրո օջախ, ինչպես Սուրբ Ընտանիքը Նազարեթում։ Տեր, օրհնիր մեր հայրենիքը, Հայաստանը և Արցախը, պահպանիր մեր սահմանները, մեր զինվորներին, որոնք կանգնած են գիշեր-ցերեկ պահակում։ Տուր խաղաղություն մեր երկրին, որ չլինի պատերազմի սպառնալիք։ Տուր իմաստություն մեր առաջնորդներին, որ ղեկավարեն արդարությամբ և սիրով։ Օրհնիր մեր ժողովրդին, Սփյուռքում և հայրենիքում, որ միասին լինենք, մեկ սրտով և մեկ հոգով։ Տեր, հիշիր մեր նահատակներին, նրանց, ովքեր զոհվեցին հավատքի և հայրենիքի համար։ Հիշիր Գրիգոր Լուսավորչին, Մեսրոպ Մաշտոցին, Վարդանանց հերոսներին։ Հիշիր 1915 թվականի Մեծ Եղեռնի սուրբ նահատակներին, 44-օրյա պատերազմում զոհված մեր անմեղ հերոսներին, որոնց արյունը դարձավ մեր հավատքի սերմը։ Նրանց հոգիները թող հանգչեն քո թագավորությունում և թող նրանց աղոթքները պաշտպանեն մեզ։ Տեր, տուր ինձ ուժ դիմակայելու կյանքի փորձություններին, երբ տխուր եմ, մխիթարիր ինձ, երբ հպարտ եմ, խոնարհեցրու ինձ, երբ թույլ եմ, զորացրու ինձ, երբ մոլորված եմ, առաջնորդիր ինձ քո ճանապարհով։ Տեր, սովորեցրու ինձ սիրել, ինչպես դու սիրեցիր, առանց սահմանի, առանց պայմանի, սովորեցրու ներել, ինչպես դու ներեցիր խաչի վրա, սովորեցրու հույս ունենալ, ինչպես դու հույս տվեցիր հարության օրը։ Տեր, ես աղոթում եմ աշխարհի խաղաղության համար, դադարեցրու պատերազմները, սովը, անարդարությունը, բուժիր հիվանդներին, մխիթարիր որբերին, պաշտպանիր հալածվածներին, թող քո թագավորությունը գա երկրի վրա, ինչպես երկնքում է։ Եվ վերջում, Տեր, ընդունիր այս խոնարհ աղոթքս, իմ սիրտը քոնն է, իմ կյանքը քոնն է, իմ հոգին քոնն է, պաշտպանիր ինձ այսօր և հավիտյան, մինչև որ տեսնեմ քո փառքը, դեմ առ դեմ, ամեն։ Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ թող լինի անունը քո, թող գա քո արքայությունը, թող քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մեր հանապազօրյա հացը տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս, ինչպես և մենք կթողնենք մերոնց պարտապանած, և մի տանիր մեզ փորձության, այլ փրկյա մեզ չարեն, որովհետև քոնն է արքայությունը, զորությունը և փառքը հավիտյանս հավիտենից։ Ամեն։